Շնորհակալություն, ողջունում եմ բոլորիդ։ Գիտեք, որ մի քանի նախաձեռնություն է շրջանառության դրված, օրենսդրական հենց այսօր էլ ազգային ժողովում որոշակի քննարկումներ կան, նախ հաստատվեց պետական բյուջեն, որով նաև պաշտպանության ոլորտին հատկացված համապատասխան միջոցները մեծացան, և մենք ունենք մի քանի դեպքեր, կարծում եմ զինված ուժերում, ենթադրում եմ, որ դրա հետ կապված էլ հետաքրություններ կունենաք։ Հիմնական շեշտը ես կուզեմ, որպեսի դրվի առաջիկա զորակոչի հետ կապված և ընթացիկ ծրագրերի, ինչպես նաև ինչ նոր նորություններ ենք սպասում 2020 թվականին։ Նախորոք ցանկանում եմ ասել, որտեղ հաստատ այդ հարցը տրվելու է, ցանկանում եմ ասել, որ առաջնագծում և Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության համեմատաբար հանգիստ վիճակ է, այսինքն կրակոցների քանակը գոնե վերջին մեկ շաբաթվա ընթացքում ըստ չեմ կարող ասել պլանավորվածի, որովհետև մենք չենք պլանավորում հակառակորդի ինչքան կկրակի, բայց իր սահմանների մեջ, այսինքն ոչ նվազել է, ոչ ավելացել են այդ կրակոցների քանակները, եթե չհաշվենք վերջի միջադեպը անցած շաբաթվա մեր զինծառայողի վիրավորումը, որ առաջնագծում տեղի է ունեցել հյուսիսարևելյան շրջանում Արցախի Հանրապետության, ապա և որին շատ խիստ պատասխանել են Արցախի զինված ուժերը, դա էլ կարող եմ ձեզ հավաստիացնել, մնացած արտարոց որից է դեպ չի գրանցվել, այսքանը երևիտը։ Ասեմ, օրենսդրական փոփոխությունները մասնավորապես մենք ներկայացրել ենք, հիմա քննարկման փուլում է զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում փոփոխություններ և զինվորական հաստատությունների և զորամասերի մասին օրենքում փոփոխություններ, որով օրենքով արդեն սահմանելու ենք բանակի մարզական ակումբի գոյությունը, գիտեք, որ մեր մարզական աշխարհի ներկայացուցիչները բավական սպասում էին սրան, արդեն մեկ տարի է քննարկումները գնում են և կարողությունը հավանությունը տվել է, հիմա ազգային ժողովում է արդեն դա, ինչ է հնարավորություն է ստեղծելու ունել բանակի մարզական ակումբը, որտեղ կզորակոչվեն արդեն իսկ նշանակալի նվաճումներ, սպորտում նշանակալի նվաճումներ ունեցող ուրեմն երիտասարդները, բացի դրանից օրենսդրական նոր նախաձեռնություններ կան ծառայության կազմակերպման հետ կապված և սահմանված կարգին համապատասխան ծառայություն չանցած անձանց վերաբերյալ քաղաքացիների մասին խնդիրները, երևի թե սա էլ է հետաքրքիր, ես ցանկանում եմ արդեն վերջնական որոշվել է եւս մեկ նախաձեռնություն, այսօր նախարարական կոմիտեում է քննարկվելու կառավարության, և եթե չեմ սխալվում, Լուսավոր Հայաստանի պատգամավորներն են ներկայացնել որոշակի առումով երկարացնելու գործող օրենքը, դու գիտեք, մենք հայտարարել ենք դեկտեմբերի 31-ին արդեն լրանում է, այսինքն վերջնաժամկետն է, և կառավարության դիրքորոշումը այստեղ խիստ և վերջնական է, որ նշված օրենքը այլևս չի երկարացվելու, այսինքն ես մեր բոլոր քաղաքացիներին, որոնց 27 տարին լրացել է մինչև մարտի 1-ը, ես ցանկանում եմ հաղորդել և հորդորել վերադառնալ Հայաստան, դրանից հետո արդեն ենթադրում է քրեական պատասխանություն, այն ձևաչափը, որը 2004 թվականից գործել է, այլևս չի երկարացվելու, և սա արդեն հստակ դիրքորոշում է, մենք արդեն իսկ հայտարել ենք, և պատգամավորական նախաձեռնությունը, որը այսօր շրջանառության մեջ է, ես կարծում եմ կառավարության առաջիկա նիստով կառավարությունի դիրքորոշումը կհայտնի և բացասական եզրակացություն կտրվի։